Ես Լուսինե Մխիթարյանն եմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ, ասեղնագործող։ Ծնվել եմ Ստեփանավանում, շատ սովորական ընտանիքում։ Ասեղնագործությունը բոլորի տներում, կարծում եմ, միշտ էլ եղել է եւ մեր ընտանիքում նույնպես ասեղնագործության նմուշներ կան, տատիկս էր սովորացնում, մամաները ձեռագործանում, բայց սերը թելի հանդեպ առաջի անգամ այսպիսի զարմանք ու հետաքրքրություն առաջացավ մակրամեից։ Հետագայում այդ թելի ընթացքը, թելի պտույտները տարածության մեջ, որ հյուսվում են, ստացվում են հանգույցներ, տարբեր նախշեր, դա շարունակվեց, խորացավ, զարգացավ, շատ լուրջ դարձավ ինձ համար այդ սերը թելի նկատմամբ, թելի ու նախշերի ու պտույտների ասեղնագործության, տարբեր գործվածքների նկատմամբ, հետաքրքիր էր, ես դա անում էի, միանգամից փոխվեց, երբ որ հանդիպեցի Սոֆիա Գալֆայանի հետ։ Ինքը բացատրեց, թե հայկական ավանդական կարատեսակները ինչպիսին են ու ճիշտ շեշտադրումներ դրեց այս ամեն ինչի մեջ։ Իհարկե հետագայում շատ բաներ ինքս եմ սովորել, ինքնուս եմ մասնագիտությամբ մանկավարժեմ, ստացվեց այնպես, որ երկուսն էլ միատեղ են։ Բայց միշտ էլ սիրել եմ գեղարվեստը, սիրել եմ նկարել ու կարծես թե հիմա այդ երկուսը իմի են բերվել, մանկավարժություն, արվեստ, տարբեր տեղեր մի քանի տեսակի խմբակներ էի վարում, երկար ժամանակ սոցմանկական գյուղում եմ աշխատել որպես խմբակավար այնտեղ և ինչքան որ ձեռ արվեստի հետ տեխնիկաներ կար, փոխանցվում էր երեխաներին, ցուցահանդեսներ էին կազմակերպում, մինչև հիմա այդ աշակերտներս նույնպես շարունակում են ասեղնագործել, շատերը ժողովրդական վարպետ են հենց իրենք, արդեն այդ կոչումն են ստացել։ Հետո ես ընդունվեցի Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոն, հիմա այնտեղ եմ դասավանդում ու նույնպես այնտեղ միահյուսվել է արվեստը, գեղարվեստը և ձեռագործը։ Իմ մտահղացումները, ստեղծագործականը և ավանդականը կայացրել եմ Լիլիթ Մելիքյանի հետ համագործակցելով։ Ես սիրում եմ միացնել մի քանի բաներ մեկի մեջ, շատ հետաքրքիր է, թե ինչպես է թելը զրուցում, օրինակ, մետաղի հետ, ինչ կստացվի, եթե համադրել մետաղը և թելը։ Մյուս կողմից փորձել եմ նկարչություն դարձնել թելի միջոցով։ Մարաշի ասեղնագործության օրինակ հյուսքերը վերածել նկարների պատկերների։ Հայկական ասեղնագործ ավանդական ժանյակը, որ կլոր համակենտրոն ժանյակ է, դա նույնպես փորձել եմ դարձնել պատկերներ։ Հայկական ասեղնագործության մասին պատմելիս պետք է հիշենք նախորդ սերունդների արվածը, Սերիկ Դավթյանի կատարած աշխատանքը։ Շնորհիվ Սերիկ Դավթյանին մենք ունենք անվանումներ դասակարգում, կարատեսակների բաժանում ըստ տեսակի, ըստ դպրոցների, և եթե դա չլիներ, ուղղակի մենք շատ-շատ բան կկորցնեինք։ Ես համարում եմ, որ իմ ներդրումը այս գործի մեջ, դա իմ գրքերն են, արդեն 4-րդ գիրքն է, որը օգնում է երիտասարդներին ուսումնասիրել, ստանալ այդ տեխնիկական հմտությունները և դրանով ապահովում եմ շարունակականությունը։ Հայաց գժարանգություն է ստացել մի հսկայական հարստություն մշակույթի ձևով, այդ թվում ասեղնագործության բազմաթիվ կարատեսակներ, և հաջորդ սերունդները պարտավոր են այդ հարստությանը տեր կանգնել և շարունակել։